Դուք ինչ եք պատրաստվում անել։ Մենք պատրաստվում ենք ամբողջ Գյումրի ժողովրդով այն մասան, որ նոր ցանկություն ունի հայրենիք պաշտպանելու, ես եկուց ես ոստիկանների հետ մի քանի ամիս հետո, տարի հետո, թուրքը կուկա վրա պիտի հետներ նեշտամ կռվիմ։ Իրանց հետ պիտի թուրքի դեմ կռվիմ։ Ես իմ հայրենիքս պաշտպանելու մարգս եմ, իսկ այս ուռոդը թուրքի տակը կզել է ու լիզում է։ Չեմ ուզել իրան։ Ես չեմ ուզել, Գյումրին չի ուզե։ Ինքը վառած մեխա է։ Պրզավ, ինքը թեկնածություն տնելու իրավունք էլ չունի այսօրվանից հետո։ Իրա գերեզմանը փորեց ինքը։ Եվրոպա թռա, որ ստեղ կինո շինե։ Համ էս ոստիկանները տուժվան, համ էս ժողովուրդը տուժվավ։ Մենք հոգեպես ծանր վիճակ տարանք։ Գյումրին սկան տարիների ընթացքում, էս հարյուրամյակների տարիների ընթացքում նման բախում չէր տեսել։ Շի կինո էր, հնդկական կինո էր, հանեն սպես չէին հանե։ Ամոթ է։ Այդքան մեր լավ քաղաքական գործիչները կբացատրեն, դες չի կրնա կառավարել երկիրը, մուսրները չեն հասկնա։ Հիմա ինչ եք անելու ձեր քայլերը։ Գյումրու փոխքաղաքապետն ասել է, որ շարժվում ենք Երևան, գնալու եք Երևան։ Այո։ Կարող եք ճոճին ես տանող։ Երևան մեկա մեզի թասիբ քաշեր։ Մի րոպե, սուս տատիկ։ Տատիկ սուս։ Երևան մեկա մեզի թասիբ քաշեց։ Ես Երևանի հետ կյանքով կապրիմ։ Երևանն եմ հոգիս սիրես։ Ստե որ երկրաշարժ եղավ շենքերը փլավ, փլատակից ելնողը կսեր Երևանն իշ վիճակի է։ Ու մենք Երևանով հոգեպես ապրել ենք մինչև առ այսօր։ Չէ, հիմա նկատի ունենք Վարդան Ղուկասյանին տարել են հակակոռուպցիոն կոմիտե Երևան։ Դուք գնալու եք Ամոթ էր, մեռնիմ քեզի, սա հրապարակը փակին, ըսկան կարդաբալետն ու ցվետներին, այն բուկետները, գլխակները քաշել են լիպճիկի պես, կնիկ մարդու տռուսիկ զայլեին գլխաներին։ Ու կառուտոյ տաղը խաղան, ըդոս մեջի բալկոնին է ժողովրդի վրա քշե դուխով, ժողովուրդը չպտարես թաշին, ամոթ է, մենք հայ ենք, մենք մեկս մեկից խաթրին չպիտի կպնենք, թեկուզ եւ ոստիկանի եւ մեր քաղաքացու, եւ մեր քաղաքապետի, որտեւ ես ժողովուրդն եմ ընտրել քաղաքապետին։